Հայաստանի ու Վրաստանի կառավարությունների միջև Երևանում դեկտեմբերի 24-ին համաձայնագիր է ստորագրվել երկու երկրների պետական սահմանի Բագրատաշեն-Սադախլո անցման կետի տարածքում Դեբեդ գետի վրա նոր կամրջի կառուցման վերաբերյալ։ Փաստաթուղթը ստորագրել են Հայաստանի տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանը և Վրաստանի փոխվարչապետ Էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարար Գեորգի Կվիրիկաշվիլին։ Նոր կամուրջը կանվանվի Բարեկամության կամուրջ։ Համաձայնագրի ստորագրման արարողությունից հետո Հովիկ Աբրահամյանը հանդիպել է Վրաստանի փոխվարչապետի հետ, քննարկելով հայ-վրացական առևտրատնտեսական հարցեր։